Դու լավ աղբերսերը ո՞ն է։ Ոնց որ ասել այն մեր մեծ պոետը, ծուխը առանց գրակի չի լինում, սերն էլ առանց բերքի չի լինում, ցավը տանը։ Ես ո՞ր պոետն ասել։ Դե չեմ անում, չեմ հիշում էլի ավելի ճիշտ, բայց հաստատ ես մի բան ասել եմ։ Աղբերս, ես բաժակով էլ, Ալիկ ջան, ուզում եմ մի հատ գնաց ասեմ։ Էլի հիշեմ մեր մեծ պոետի խոսքեր, աղբեր։ Ես կթողնեմ ու կգնամ ինձ հետ տանելով աստղերի ցոլանքը, աղբյուրների ղողանջը, ինչպես հեռախոս։ Ինչ հեռախոս։ Աղբերս, հեռախոսը տա։ Ոյ։ Ալո։ Հա, բարի ձեզ։ Ես ներողություն եմ խնդրում, որ չկարողացա այսօր գալ։ Ուղղակի չստացվեց։ Ինչ։ Կարինեն ձեր տանը չի։ Ոնց թե։ Հա, բայց ինքը զանգեց, ասեց, որ ձեր տանն է։ Լավ։ Ես եկել եմ դարերից ու գնում եմ հաղթական։ Մինոպե, խնդրում եմ, լրի։ Ինչ արդար, ինչո՞ պրոբլեմ կա։ Աներ ես էր, հա։ Ասեց, որ Կարինեն իրաս տանը չի։ Դու այ աղբեր Աներն ով է, որ մեր զանգի քեզ ու մատել ասի, որ կնիկը իրաս տունը չի։ Հավեց ուր կլինի։ Բարչյուր պետ լինի։ Գնացել է աղբեր։ Լևի։ Լևի։ Հա։ Կնիկը կարող սիրած ունի։ Դերենիկ, իմ կինը սիրած չունի։ Լավ այ աղբեր։ Մաններից ժողում ենք արդեն ուրա։ Հաստատ հիմա իրենք իրար հետ են։ Ինչ անեմ բա դերը։ Խմեր մի բաժակը ասեմ։ Ես չեմ հասկանում, թե դու ես կյանքից ինչ ես ուզում, բայց ես ինչ անեմ, ինչով օգնեմ քեզ։ Որտեղ կարա լինի, որտեղ Կարինը, որտեղ կարաս լինես։ Կոնկնիկ նայ աղբեր, ինչ իմանա որտեղ կարա լինի։ Կարող է գնացել Տիգրանի մոտ։ Հա, հաստատ Տիգրանի մոտը։ Հա, հաստատ Տիգրանի մոտը։ Ես որ վեճի ժամանակ հիշատակեց Տիգրանի անունը։ Ահ, ոնց ուրախացած կլինի այդ Տիգրանը հիմա։ Աղբեր, պես Տիգրան ո՞վ է։ Տիգրանը։ Մի ժամանակ ընկերս էր։ Չեմ հասկանում։ Քո կնիկը ինչ կապ ունի քո առաջվա ընկերոջ հետ։ Որովհետև մինչև իմ Կարինեի հետ ծանոթանալը
Կարինեն Տիգրանի հետ էր, հետո ես տարա Տիգրանի ձեռքից։ Ոնց ախպեր, ես ինձ սխալ բան ես արել, ոնց ես կարացե քո ընկերոջ ձեռից աղջիկ տանես, ճիշտ բան չէ, Տինգեր։ Գիտեմ, գիտեմ, դրա համար էլ մինչև հիմա չենք խոսում իրար հետ, ոչ մի կերպ ինձ չներեց։ Ես ոնց ու խցած կլինի, որ մոտ է բացած։ Բայց ոնց կարան իմանամ մոտնը թե չէ։ Հե, դրանից էլ հեշտ բան, զանգա ճշտա։ Ես զանգ է, այդ բացարվում է։ Ես կան ժամանակ իրարը չենք խոսել ու ես հիմա առաջինը զանգ եմ, հա։ Չէ, ուրիշ բան է պետք մտածել։ Ահա, հաստատ, ստեղ ուրիշ բան է պետք մտածել։ Ուզում ես ես զանգեմ։ Դու որպես իմ զանգես է, զանգես ինչ ասես։ Դե զանգեմ ասեմ, որ քո ախպերն է, զանգել եմ Տիկո ջան, իմանամ, Կարինեն քո մոտ է թե չէ։ Չէ, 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 դրանց Տիգրանը իմանա, որ ես եմ հետաքրքրվում, ուրիշ բան, ուրիշ բան, լավ, հասկաց է ինչ պետք անել։ Դե ասա մենք էլ հասկանանք։ Հա, դու էլ կզանգես, կզանգես Տիգրանին, հասկանում ես, մի ժամանակ Տիգրանն ու Կարինեն իրար հետ էին։ Ոնց ախպեր, Տիգրան ու Կարինեն իրար հետ տեղաշոր են մտել ու դու դրանից հետո բռնե արել ես այդ աղջկան։ Լսի, դու քիթդ մի մտցնում դեղ որտեղ քո տեղը չի։ Դու ավելի լավ լսի, թե ես քեզ ինչ կասեմ, թե ինչ պետք է անես։ Լավ, ախպեր, ասա։ Մի ժամանակ Տիգրանն ու Կարինեն միասին սցենար էին գրում։ Ինչ էին անում։ Սցենար, այդ բանը, գիրը, գրվածքը, որի հիման վրա պատմվածք, որի հիման վրա կինո են նկարում, սցենար, հասկացար։ Հիմա դու կզանգես Տիգրանին, կասես, որ դու պրոդյուսեր ես։ Ախպեր, լավ էլի, ես ինչ փիս բառեր ես օգտագործում։ Ես այդ փիս բառ չի, այդ վատ բան չի, պրոդյուսեր, դեթի հիմա նորմալ բան է, սովորական բան է, շատերի հետ է պատահում։ Հա, որ հաստատ լավ բան է, անգամ մոդա է, պրոդյուսեր, լսի, նորմալ բան է, զանգում ես Տիգրանին, ասում ես, որ դու պրոդյուսեր ես, կարծեցիր ես սցենարը դուրդ եկել է, ուզում ես կինո նկարել։ Բա այդ դեպքում ինքը ինչ պետք ասի։ Բա ես ինչ իմանամ ինքը ինչ կասի, ամենայն դեպս կուրախանամ, հետո ինչ էլ ասի, դու կասես, հա, խնդիր չկա, փողի խնդիր չկա, ամեն ինչ լավ է լինելու, ինչ կարաս ասել, համոզի, ասեմ, որ սցենարը կարդացել ես, դուրդ եկել ա և ուզում ես համահեղինակի, սցենարի համահեղինակի հետ խոսել։ Ախպեր, հաստատ փողի խնդիր չկա, այդ տղուն չխափենք էլի։ Լսի, դու պրոդյուսեր ես։ Հա, իսկ շատ, դու կինո ես ուզում նկարես, դերո։ Դե չէ, ախպեր։ Բա էլ ինչ խնդիր կա, փող կա թե չէ, ասա էլի։ Լավ, լավ, հիմա մենք ինչ ենք զանգում այդ քո ասած համա, ինչ էր, համահեղինակ, հա, դրան ինչ ենք զանգում, մեզ էլ մարդն է պետք, կզանգենք իր հետը կխոսանք։ Ով դերենիկ, մեզ համահեղինակն է պետք, այսինքն Կարինեն։ Հա, մեզ Կարինեն է պետք, զանգենք Տիգրանին, կասենք Կարինեն այդտեղ է թե չէ։ Լսի, ինքը չպետք է իմանա, որ ես հետաքրքրվում, կհասկանա, որ ես եմ հետաքրքրվում, հասկանում ես։ Դու ասա, որ սցենարը դուրդ եկել ա ու համահեղինակի հետ ես ուզում խոսել, իսկ համահեղինակը Կարինեն ա, կհասկանանք, ընդեղ ա թե չէ։ Բայ, ախպեր, տենց ասա մի անգամից։ Հասկացար հիմա։ Հասկացա։ Լավ, վերջ, ուրեմն հիշի, ամենակարևոր բաները, դու պրոդյուսեր ես։ Պրոդյուսոր։ Պրոդյուսեր, ասա։ Պրոդյուս։ Լավ, լավ, կարդացել ես սցենարը, այդ գրվածքը, դուրդ եկել ա, հիմա դու զանգում ես Տիգրանի հետ ես խոսում և ուզում ես նաև խոսել
համահեղինակի հետ։ Կհիշես։ Հա։ Կարինե Տիկո, պրոդյուսոր, համ մի խոսքով։ Համահեղինակ։ Հա։ Լավ։ Հանգի, խոսա, հանգիստ, ինչ ասիք ասես հա, փողիխն դեր չկա։ Նինա, 26 տարեկան, ալիկի նախկին ընկերուհին, դերասանուհի է։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ։ Իսկ ո՞վ է։ Ես պրոդյուսորն եմ ու ուզում եմ համա հեղինակի հետ խոսամ։ Ներեցեք, գուցե սխալվել եք։ Չէ, սխալ, Տիգրանի հետ չեմ խոսում։ Չէ, ճիշտ ասած, Նինայի հետ եք խոսում։ Զարմանալի է, որ ինձ տղամարդու տեղ դրեցիք։ Վայ, քուր ջան, կներես, Տիգրանին կարելի է։ Միշտ Տիգրան, ստեղ Տիգրան չկա, դուք սխալվել եք։ Բաշկա։ Անջատի։ Հես աստեղ գրածա։ Վայ, քուրջան, կներես, սխալ էի կարդացել։ Դուք պրոդյուսեր եք։ Դա չէ, հա է։ Աղբորս կնիկը ընստանից գնացրա, չգիտենք հիմա որտեղ, հա։ Հիմա մենք ուզում ենք Տիգրանին քսենք, որ Տիգրանի միջոցով իմանանք, Կարինեն ընդեղ է, թե չէ։ Լավ։ Ալո։ Ալո։ Ում հետ էիր խոսում ու ինչ էիր ասում։ Անծանոթ մարդ են ախպեր, չլսեցիր։ Դու բոլոր անծանոթ մարդկանց հետ խոսելուց դու քո կյանքը պատմում ես։ Դե չէ, հա։ Ալո։ Կներեք, այսքան բարև ձեզ, մի րոպե, դուք էտ իմ ալիկի մասին էիք խոսում, իրակինը տնից գնացել, հա։ Հա, բա ինչ արել, ես որը հեռացել, տնց իմը մանը։ Ալո, ալո։ Ով էր, էտ նույն աղջիկն էր։ Հա, էտ նույն անծանոթ աղջիկն էր։ Հա։ Դերենիկ։ Իսկ դու չես մտացում էտ անծանոթ աղջիկը ոտ զանգեց ինձ իմ տուն։ Ինչ իմ անա։ Անունը ինչ էր, անունը ասեց։ Ահա։ Ինչ էր։ Նինա։ Վախ ես կորա։